Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, որն աշխատանքային այցով Կիպրոսում է, մասնակցել է Կիպրոսի դիվանագիտական ներկայացուցիչների ղեկավարների տարեկան համաժողովին։ Նախարար Միրզոյանը ներկայացրել է Հայաստանի արտաքին քաղաքական առաջնահերթությունները։ Միրզոյանը մատնանշել է նաև արկամ արտահրավերները, որոնք գրում են տարածաշրջանային բնույթ, անդրադարձ է կատարվել հարևանների հետ հարաբերությունների կարգավորման գործընթացին, այդ թվում Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի վերջնականացման ուղղությամբ գործադրվող ջանքերին և կնքման կարևորությանը։ Ներկաների ուշադրությանն են ներկայացվել Հայաստանի կառավարության կողմից մշակված խաղաղության խաչմերուկ ծրագրի իրականացման միջոցով ընձեռնվելիք հնարավորություններին։ Հանգամանալից անդրադարձ է կատարվել Հայաստան-Եվրամիություն գործընկերության հավաքնոտ օրակարգին, վերջին շրջանում արձանագրված ձեռքբերումներին և առաջիկան ելիքներին ու հեռանկարներին։ Մտքեր են փոխանակվել նաև բազմակողմ հարթակներում Հայաստանի և Կիպրոսի փոխգործակցության հարցերի շուրջ։ Հուլիսի 30-ին Հայաստան-Թուրքիա սահմանին տեղի կունենա Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման հարցերով Հայաստանի հատուկ ներկայացուցիչ Ռուբեն Ռուբինյանի և Թուրքիայի հատուկ ներկայացուցիչ Սերդար Քլչի 5-րդ հանդիպումը։ Այս ձևաչափով նախորդ հանդիպումը տեղի ունեցել ավելի քան 2 տարի առաջ, 2022 թվականի հուլիսի 1-ին Վիեննայում։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունը, թե իբր հուլիսի 28-ին ժամը 17:40-ի սահմաններում զինված ուժերին պատկանող կվադրոկոպտերը հետախուզական թռիչքներ է իրականացրել Սամանագոտու հարավարևելյան հատվածում, չի համապատասխանում իրականությանն։ Այդ մասին հայտնում են Հայաստանի պաշտպանության նախարարությունից։ ԱՄՆ պետքարտուղարությունը արձագանքելով հայ-ամերիկյան համատեղ զորավարժություններին և Ադրբեջանից հնչած հայտարարություններին, շեշտել է, որ Միացյալ Նահանգները երկամյա գործընկերություն ունի Հայաստանի հետ, որի օրինակն է Կանզաս Նահանգի ազգային գվարդիայի հետ կայուն գործակցությունը Պաշտպանության նախարարության պետական գործընկերության ծրագրի շրջանակներում։ Անդրադառնալով Հարավկովկասյան տարածաշրջանային կայունության վերաբերյալ հարցին, ամերիկյան արտաքին քաղաքականության գերատեսչությունը ընդգծել է, որ Հայաստանը և Ադրբեջանը շարունակում են զգալի առաջընթաց գրանցել խաղաղության համաձայնագրի վերջնական ձևակերպման ուղղությամբ։ Հուլիսի 29-ին ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը նախարարության կրթահամալիրում հանդիպել է նոր ձևավորվող քրեական ոստիկանության ընդունելության մրցույթը հաղթահարած ոստիկանների հետ։ ՆԳ նախարարը կարևորել է ոստիկանների և քաղաքացիական անձանց գիտելիքների ու աշխատանքային փորձի համատեղումը, նշելով, որ քրեական ոստիկանի նոր կերպարի ձևավորման գործընթացում ընտրվել են լավագույնները։ Ոչպիտանի 31 տրանսպորտային հենակմախ և 83 այլ իրեր են վարչական շրջաններից դուրս բերվել և այլ տարածք տեղափոխվել։ Այս մասին տեղեկացնում են Երևանի քաղաքապետարանից։ Երևանում ոչ սահմանված վայրերում առևտրի իրականացման և ծառայություն մատուցելու համար կազմվել է 111 արձանագրություն, մոտ 5 տոննա, 720 կիլոգրամ ապրանքատեսակ արգրավել է։ Օրենսդրությամբ սահմանված պահանջների խախտման, առանց համապատասխան գովազդի տեղադրման թույլտվության ավտոտրանսպորտային միջոցների վրա գովազդ տեղադրելու համար կազմվել է վարչական իրավախախտման վերաբերյալ 7 արձանագրություն 11 գովազդային վահանակի արգրավմամբ։ Աշնանը Երևանում կլինի Ժոնգտոնգ Մակնիշի նոր 15 տրոլեյբուս 12 մետր երկարությամբ, այս մասին տեղեկացրել է Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Տրոլեյբուսների բարձր տեղատարողությունն ու ժամանակակից տեխնոլոգիաները հնարավորություն կտան ավելի արդյունավետ և հարմարավետ ծառայություններ մատուցել երևանցիներին։ Հունիսի 1-ից սեպտեմբերի 30-ը Հանրապետության տարածքում համարվում է հրդեհավտանգ ժամանակաշրջան։ Մասնագետները վստահեցնում են, անտառային հրդեհների առաջացման պատճառը հիմնականում մարդկային անզգուշությունն է։ Ուստի արգելվում է չնախատեսված տեղերում վառել խարույկ, նետել այրվող լուցկի, չմարված ծխախոտի մնացորդ, վառելիքով լիցքավորված ավտոմեքենաների շրջակայքում ծխել և օգտվել բաց գրակից, այրել չոր խոտ կամ խոզան, արևով լուսավորվող բացատներում թողնել շշեր, ապակու կտորներ, քանի որ դրանք կարող են ֆոկուսացնել ճառագայթները վերածվելով հրկի զող ոսպնյակների։ Անտառային հրդեհի փոքր օջախի հայտնաբերման դեպքում պետք է փորձել հանգցնել այն։ Կարելի է օգտագործել ծառերի ճյուղերի կապուկ, թաց հագուստ, ամուր կտոր, համոզվել, որ կրակը մարել է ու չի բորբոքվի, նոր միայն հեռանալ։ Հարգելի քաղաքացիներ, եթե նկատում եք հրդեհ, անմիջապես զանգահարեք 911։ Երևանի մետրոպոլիտենում աշխատանքներն ընթանում են բնականոն հունով, այս մասին հայտնում են Երևանի մետրոպոլիտենից։ Նախորդ չափած մետրոպոլիտենում ուղևորափոխադրումների թիվը կազմել է 440812 ուղևոր, գիծ է դուրս բերվել 2962 շարժակազմ։ Վոլգոգրադի մարզում Կազանից Ադլեր ուղևորվող մարդատար գնացքի վագոնները դուրս են եկել գծերից, հաղորդվում է տուժածների մասի, սակայն թիվը դեռ չի հստակեցվում։ Հաղորդվում է, որ վթարը տեղի է ունեցել Բեռնատար ավտոմեքենայի և գնացքի բախման հետևանքով։ Կոտելնիկովոյի մոտ երկաթուղային անցում կա ունի լուսացույց, բայց արգելափակոցներ չկան։ Թե ինչպես է տեղի ունեցել դեպքը, դեռ հստակ չէ, գուցե կամազը հայտնվել է այդ ցանցում և գնացքը հարվածել է։ 7-8 վագոն մարդկանցով շրջվել է, ասել է Կոտելնիկովի վարչական շրջանի աղբյուրը։ Ավելի ուշ
ռուսական երկաթուղիների ընկերությունը հաստատել է տեղեկությունը, պարզաբանելով, որ 8 վագոն է շրջվել։ Գնացքների երթևեկությունն այդ հատվածում դադարեցված է։ Իտալիայի վարչապետ Ջորջիա Մելոնին Պեկինում հանդիպել է Չինաստանի վարչապետ Լի Ցյանի հետ։ Ռոմը նկարագրել է այցի ինչպես նոր փուլ մեկնարկելու և երկկողմ գործակցության դրսևորում։ Մելոնին նաև տեղեկացրել է, որ երկրները համաձայնագրեր են կնքել, ըստ որոնց կամրապնդվի գործակցությունը էլեկտրական մեքենաների արտադրության և վերականգնվող էներգիայի ոլորտներում։ Մենք ցանկություն ունենք խոշորացնել փոքր և միջին ձեռնարկությունների միջև գործակցությունը նավաշինության, օդատիեզերական, նոր էներգիայի արհեստական բանականության ոլորտներում, նշել է Լին։ Ամբողջ Ֆրանսիայում զանգվածային դիվերսիաներ են իրականացվել հեռահաղորդակցության օպերատորների ցանցային սարքավորումների վրա։ Նախնական տվյալներով գրանցվել է 28 միջադեպ, որոնցից շատերը վնասել են կապի ֆիքսված գծերը։ Առայժմ ոչ մի խմբավորում չի ստանձնել միջադեպի պատասխանատվություն, նշվում է, որ դիվերսիան չի ազդել օլիմպիական խաղերի անցկացման վրա։ Իրանում դենգե վիրուսից առնվազն 1 մարդ է մահացել։ Սա դենգե վիրուսից մահվան առաջին դեպքն է 2024 թվականի մարտից ի վեր։ Նշվում է, որ ըստ Իրանի առողջապահության նախարարության ինֆեկցիոն հիվանդությունների հակազդման կենտրոնի զեկույցի, մարտ ամսից ի վեր երկրում գրանցվել է դենգե տենդով հիվանդության 152 դեպք։ Թուրքիան կարող է մտնել Իսրայել, այնպես ինչպես ժամանակին մտել է Լիբիա և Լեռնային Ղարաբաղ, այս մասին հայտարարել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը։ Գիզենահանգում իշխող կուսակցության մասնաճյուղի նիստին Էրդողանը մատնանշել է Թուրքիայի պաշտպանական արդյունաբերության ձեռքբերումները, սակայն ըստ նրա, եթե դրանք զգալի լինեն, ապա Իսրայելը չերանի Պաղեստինի հետ, այն ինչ արել է։ Իսրայելի արտգործնախարարն արձագանքել է Իսրայել ներխուժելու Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի սպառնալիքին, նրան համեմատելով Իրաքի նախկին ղեկավար Սադամ Հուսեյնի հետ։ Իսրայելկացի քսիր սոցիալական ցանցում գրել է, որ Էրդողանը գնում է Սադամ Հուսեյնի ճանապարհով և սպառնում է հարձակվել Իսրայելի վրա։ Նա պետք է հիշի, թե ինչ տեղի ունեցավ այնտեղ և ինչպես ամեն ինչ ավարտվեց, գրել է կացը, գրառմանը կցելով Էրդողանի և Հուսեյնի լուսանկարները։